ուսուցիչի Մինաշյանը։ Շնորհակալ եմ։ Տիկին դատախազ, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր այսօրվա համբերատար մեր հարցերին պատասխանելու, ինչպես նաև զեկույցը շատ մանրամասն ներկայացնելու համար, ուսումնասիրել եմ ամբողջ զեկույցը իհարկե։ Ձեր մեջ մի հատ կար հենց նվիրված էր մարտի 1-ի դեպքերին, և ես հասկացա, որ ձեր խոսքի սկզբում էլ դուք ուզում եք մի փոքր մանրամասնություններ ներկայացնել մարտի 1-ի դեպքերի հետ կապված, ուզում եմ տալ ձեզ այդ հնարավորությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ես նախորդ տարի մեր քննարկման ժամանակ հիշում եք, ասացի, որ մարտի 1-ը ինքը ծավալուն վարույթ է և չեմ հասցրել վարույթի հետ ծանոթանալ։ Մենք տարվա ընթացքում շատ ինտենսիվ վարույթի հետ աշխատել ենք և 3 կարևոր իմ կարծիքով քայլ ունենք վարույթի շրջանակներում իրականացրած։ Դե գիտեք, բոլոր են պաշտոնատար անձանց պաշտոնները, ովքեր որ վաղեմության ժամկետն անցնելու հիմքով հետապնդումները դադարեցվել էր, բայց ըստ էության դրանք ոչ արդարացնող հիմքեր են, դրանք չեմ կրկնի, եթե կարիքը տեսնեք իհարկե կկրկնեմ, բայց ենթադրում եմ զեկույցից ծանոթ են ձեզ, ուղղակի կցանկանայի նշել, որ Վճռաբեկ դատարանը գլխավոր դատախազի բողոքի հիման վրա դիմել է սահմանադրական դատարան, ինչ հարց ենք խնդրել Վճռաբեկ դատարանին քննարկել, արդյոք դատավարական, էլի մարդկային լեզվով եթե փորձեմ ասել, դատավարական հնարավորություն տրվի վարույթն իրականացնող մարմնին որակումը փոխելու, նախկին որակումը, որը որ սահմանադրական դատարանը ճանաչեց ըստ էության գլոբալ իմաստով, այսպես էլ մարդկային լեզվով ասած հակասահմանադրական, մեզ թույլ չի տալիս, որպեսզի մենք այլ հոդվածով արարքը վերավորակենք, այն անձանց մասով, ովքեր որ միջդատական վարույթում են, իհարկե վերավորակումը տեղի է ունեցել, բայց դատական քննության փուլում այդ գործիքակազմը չկա, ու մենք հիմա խնդրում ենք սահմանադրական, Վճռաբեկ դատարանի միջոցով խնդրում ենք սահմանադրական դատարանին, որտեղ գիտեք գլխավոր դատախազի դիմումը Վճռաբեկ դատարան սահմանադրական դատարանը քննության չառավ, ասելով որ դու սուբյեկտ չես, չես կարող բողոքարկել, հիմա ակնկալում սպասում ենք, թե ինչ դիրքորոշում կհայտնի սահմանադրական դատարանը Վճռաբեկ դատարանի դիմումի հիման վրա, որպեսզի հասկանանք, կարող ենք արդյոք 3 նախկին պաշտոնատար անձի հետ կապված արարքը վերավորակել, սահմանադրական կարգի հետ կապված հանցագործություններ բերենք պաշտոնական հանցագործությունների տիրույթ։ Կցանկանամ նշել, որ վարույթից անջատվել և 23 թվականի օգոստոսի 12-ին մեղադրական եզրակացությամբ դատարան է ուղարկվել քնչական խմբի քննիչի կողմից պաշտոնական լիազորությունները չարաշահելու դեպքի արդիվ նված վարույթը այս պահին գտնվում է գործը դատարանում քննության փուլում է, ինչու է ուղարկվել դատարան, որտեվ անձը չի համաձայնվել ոչ արդարացնող հիմքով հետապնդման դադարեցմանը, և երրորդ խումբը գործողությունների, որոնք այս 1 տարվա ընթացքում հասցրել ենք իրականացնել, շուրջ 30 քրեական գործով կայացված մեղադրական դատական ակտերը բեկանվել են, սրանք վերաբերում են մարտի 1-ին մասնակցած անձանց նկատմամբ հարուցված քրեական հետապնդումներին, կայացվել են արդարացման դատական ակտեր և 1 մասնակի արդարացում 1 անձի վերաբերյալ։ Այս 30 գործերից 16-ով բողոքը ներկայացված է եղել գլխավոր դատախազության կողմից։ Հիշեցման համար նշեմ, սա Մուշեղ Սաղաթելյան անդեմ Հայաստանի և այս խմբի այլ գործերով որոշումների հրապարակումից հետո էր, երբ մարտի 1-ի իրադարձություններին առնչություն ունեցած և դատապարտված անձանց կամ նրանց պաշտպանների կողմից բողոքարկվել են մարտի 1-ի իրադարձություններին վերաբերող օրինական ուժի մեջ մտած մեղադրական դատական ակտերը և վերաքնիչ կամ Վճռաբեկ դատարանի կողմից կայացվել են արդարացման դատական ակտեր։ Գործը գտնվում է էլի ակտիվ նախաքննության փուլում, առաջկայում էլի դատարան ուղարկված կտորներ կունենանք, ինչպես նաև վարույթից անջատվել է, քանի որ վարույթը, չգիտեմ, երևի տեղյակ եք, խոսակցությունից շատ ծանրաբեռնված էր այլ տեսակի վարույթներով, իսկ նման վարույթները նախաքննության ընթացքում շատ դժվար է քննել, դրա համար խոշտանգումների մասն էլ առանձնացվել է ինքնուրույն վարույթով և հանձնվել այն նախաքննական մարմնին, որը որ ավելի պրոֆեսիոնալ է տվյալ այդ խոշտանգման դեպքերը քննելու համար։ Մարտի 1-ով այսքանը, որ կցանկանայի նշել, շատ կարճ, որ հասցրել ենք 1 տարվա ընթացքում իրականացնել։ Շնորհակալ եմ։ Արձագանք չունեք։ Խնդրեմ, Տիկին Մինաշյան, իհարկե չէ կարող Տիկին Քլոյանը շարունակի թեման, հետո ձեզ խոսքը փոխանցեմ։ Տիկին Վարդապետյան, ես եւս հարց ունեմ մարտի 1-ի վերաբերյալ, իհարկե ոչ միայն ինձ, նաեւ ես կարծում եմ, որ հասարակության լայն շերտերին շատ հուզող եւ մտահոգող, այսպես ասած, ամկահարուց գործ է։ Ես ուզում եմ հասկանամ, ճիշտ է, Վճռաբեկ դատարան, ինչպես դուք ներկայացրեցիք, որ 309.1 հոդվածով դիմել է պարզելու սահմանադրական և ոչ հակասահմանադրական, ես ուզում եմ անամ, այստեղ վաղեմության ժամկետի խնդիր չի առաջանա, երբ որ պարզվի, որ դա
հակասահմանադրական չէ։ Այս մեկ, եւ եթե սխալվում եմ, խնդրում եմ ինձ կուղեք։ Ասում են, որ մարտի 1-ի փամփուշները չկան, թե թաքցրել են, թե ձուլել են, բայց վերջերս հայտնեցին, որ մարտի 1-ի պարկուչներ են իհայտ եկել, եւ եթե չեմ սխալվում, ուղարկել են փորձաքնության եւ պարզվել է, որ այո, դա համապատասխանում է մարտի 1-ի զենքերի կողմից կրակված պարկուչներն են։ Ես ուզում եմ ասեմ, սա նոր իհայտ եկած հանգամանք չէ, որպիսի նոր գործ հարուցվի, եթե սխալվում եմ, ինձ խնդրում եմ ուղեք այսքանը։ Շնորհակալ եմ Տիկին Քլյան, վաղեմության ժամկետը այո կառաջանա, որովհետև 2008 թվականի դեպքերի մասին ենք խոսում, եթե գնանք այն տրամաբանությամբ, որ պաշտոնական դիրքի կամ լիազորությունների սահմաններն անցնելու հոդվացի, ենթադրյալ հոդվացի մասին ենք խոսում, այո, այստեղ վաղեմության միևնույնա ժամկետն անցնելու խնդիր ենք ունենալու։ Այստեղ տարբերությունը ուղղակի արդարացնող եւ ոչ արդարացնող հիմքով հետապնդման դադարեցումն է։ Վստահ եմ գիտեք ինչի մասին է խոսքը։ Ոչ արդարացնողը նշանակում է, որ ամեն դեպքում չի ժխտվել անձի կողմից հանցանքի կատարումը, իսկ արդարացնողը նշանակում է, որ անձը չի կատարել իրեն վերագրվող արարքը, այնպես որ այո, ճիշտ է, վաղեմության ժամկետի խնդիր միևնույնն է կառաջանում, այստեղ ուղղակի մենք պատշաճ իրավական գնահատական եւ ինչու՞ չէ նաեւ արդեն սրանից բխող փոխհատուցման հետ կապված հարցեր կարող ենք քննարկել, որովհետեւ ոչ արդարացնող հիմքով վարույթի դադարեցման դեպքում հետևանքն առաջացած անձի նկատմամբ որոշակի այլ ընդհանցակարգերով հայցային պահանջներ կարող են ներկայացվել։ Այսինքն սա իրավական առումով որոշակի հնարավորություն է տալիս տուժողներին։ Փորձակնության ուղարկվել է, բայց ես չգիտեմ որտեղից է ձեզ տվյալը, որ արդեն փորձակնության արդյունքները կան։ Փորձակնության է ուղարկվել, սա ինքնին նոր Երևան եկած հանգամանք չէ նոր վարույթ նախաձեռնելու համար։ Մենք այս տվյալն օգտագործելու ենք եղած վարույթի մեջ, որովհետև ինքը ինքնին նոր հանցագործություն չի փաստում։ Սա կլիներ, եթե օրինակ վարույթը լիներ կարճված եւ մենք վարույթը վերսկսելու անհրաժեշտություն ունենայինք, այդ դեպքում հակդիտենք ու վարույթը կվերաբացեինք, բայց վարույթը ակտիվ նախաքննության փուլում է գտնվում։ Արդյոք, այո, ես դրա համար ասեցի, խնդրում եմ ինձ կուղեք, որտեղ ես վստահ չէ։ Ես Տիկին Վարդապետյան իմ տեսակետն եմ հայտնում։ Ամեն դեպքում հոկտեմբերի 27-ը, մարտի 1-ը, դա պետության եւ սեփական ժողովրդի դեմ ուղված ահաբեկչական գործողություն էր։ Վերջապես կան 10 զոհեր, այսինքն եղել են հրաման արձակողներ, եղել են կատարողներ։ Եվ կարծում եմ, որ ժողովուրդը ունի մեծ սպասումներ, որ վերջապես բոլոր հանցագործները կկրեն իրենց արժանի պատիժը։ Ես մահ չեք բակի հոկտեմբերի 27-ի մասով ուղակի ասեմ, որ նախաքննական մարմինն է փոխվել, դեռ այս պահին նոր տվյալ չկա ասելու հոկտեմբերի 27-ի հետ կապված, ուղղակի մի քանի անգամ հնչեց։ Բայց գործը շարունակում, գործը վերաբացված հոկտեմբերի 27-ի գործը եւ շարունակում է։ Այո, գործը վերաբացված։ Սա է գիտություն բոլորին, որ հոկտեմբերի 27-ով, հոկտեմբերի 27-ի ավելացում գործը վերաբացված է, կնցնու շարունակում։ Ակ Տիգին Մինասյան, պատրաստուի Տիգին Դավոյանը։ Խնդրեմ։